Վեցներսում, քանի որ լրատվամիջոցները հնարավորություն չունեին արցանագրելու, նաև արդյոք սպասելիքներն արդարանում են, թե ոչ։ Այո, սպասված հանդիպում էր շատ, քանի որ ես արդեն հնարավորություն ունեցել եմ ասելու, որ երևի 23 թվականի սեպտեմբերից հետո առաջին հավաքն էր, որտեղ արցախցիների մասով, որտեղ ներկա էին տարբեր կառույցներ, տարբեր ինստիտուտներ, սկսած օրենսդիր, գործադիր, ինչու՞ չէ նաև տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարները, եւ այո, շատ հետաքրքիր մտնոլորտում անցավ, երբ որ մարդիկ բարձրաձայնում էին իրենց հուզող հարցերը եւ բոլորի մոտ կարմիր գծով անցնում էր մեր վերադարձի ճանապարհը ինչպիսինն է լինելու, եւ սրբազանը ասաց, որ դա հենց լինելու է այդ վերադարձը, քանի որ դա եւս ճշմարտության մեջ է տեղավորում այդ ամենը, եւ հույսով ենք, հավատով լի ենք, որ այո, հաջողվելու է ոչ հայեցին մտածող իշխանություններից օր առաջ ազատվել, եւ մեր հայեցի մտածող արդարությունը առաջիկից բերած սրբազան շարժմանը հաջողություններ է ունենալու, եւ այդ հաջողությունները տարածվելու է ոչ միայն Տավուշցիների, ոչ միայն Սյունեցիների, ոչ միայն Արցախցիների, այլ համայն հայության շրջանակներում։ Ինչ եք կարծում, նոր ընտրություններ կլինեն, պարոն Գալստյան, արդյոք Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտա։ Ես չեմ կարծում, քանի որ եթե մարդ պաշտոնից հրաժարական տալուց առաջ պետք է ունենա երևի ավելի թանկ բան, իսկ նայելով օրվա իշխանություններին, երևի սրանց կյանքում ամենից թանկը իրենց պաշտոններն են, քանի որ ընդհուպ հայրենիքը հանձնելով փորձում են իրենց պաշտոնավարումը երկարաձգել, բայց դա ժամանակի հարց է, իհարկե համահայկական հասարակական ճնշումների տակ այլ տարբերակ չպետք է թողնել այլ պարբերակ, որպեսզի ունենանք հաջողություն։ Արցախի նախագահ Շահրամանյանը միացել է շարժման։ Ես չեմ կարող ուրիշների անունից խոսել, ես նորից եմ կրկնում, ցանկալի եմ համարում, որ այլ մարդու անունից այլ մարդու տեղը չխոսեմ, ինչ վերաբերում է մեզ, մեր խմբակցությանը, մեր հասարակական կազմակերպությանը, ինչու՞ չէ նաև մենք վաղուց ենք մեր աջակցությունը հայտնել եւ պատրաստակամությունը անել այն ամենը, ինչ մեզանից կախված է, ունենալով, նորից եմ կրկնում, Արցախի վերադարձի ճանապարհը մեր աչքի առաջ, որը նորից եմ կրկնում, այսօր սրբազանը հստակ նշեց, որ այո, Արցախի վերադարձ հնարավոր է, եւ հենց այդ ճանապարհը այսօր Արցախի վերադարձի փակ է օրվա իշխանությունների կողմից, չունենալով օրվա իշխանություններ, ունենալով այնպիսի իշխանություններ, ով հայեցի է մտածում, վերադարձի ճանապարհը այո բաց է, եւ այդ ուղությամբ աշխատանքներ պետք է օր ու գիշեր տարվին։ Իհարկե հասկանում ենք, որ հեշտ չի լինելու, բայց համենայն դեպս այս իրավիճակում էլ չենք լինելու։ Պարոն Գալստյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ երկրորդ կառավարություն Հայաստանում չպետք է լինի։ Նախ դա ինչ է նշանակում եւ ինչ վտանգներ է տեսնում Փաշինյանը։ Եթե խոսքը վերաբերում է Արցախի կառավարության կամ օրենսդիր մարմինին, ապա Արցախի եւ թե գործադիրը, թե օրենսդիրը երբեւե կոնկուրենտ չի եղել Հայաստանի իշխանություններին, եւ Հայաստանում որևէ քայլեր չի արվում վնասելու օրվա իշխանություններին, այլ ընդհակառակը բազմիցս հայտարարել են, որ պատրաստ են, քանի որ ավելի լավատեղյակ են արցախցիների պրոբլեմներին, բազմիցս առաջարկներ է արվել համատեղ նստել, քննարկել արցախցիների հարցը, սակայն զրո արձագանք, այլ ոչ թե զրո, այլ բացական արձագանք, որ դուք այլևս մենք չենք ուզում տալ Արցախ անունը, որը տեսնում ենք թե հանրային դաշտում, թե ընդհանրապես փակ հանդիպումների ժամանակ, եւ այս մարդիկ, եթե մի մարդ
որոշ ժամանակ առաջ Արցախը Հայաստան էր համարում, իսկ այսօր փակում Արցախի վերադարձի ճանապարհը, եւ այդ մարդը փորձում է մանիպուլատիվ ձևով ներկայացնել հանրությանը, թե իբր իրականությունը այն է, ինչ այսօր ունենք, այլ ոչ թե երեկ ենք ունեցել, հարց է առաջանում, այս մարդը երբ է վիցե իրար չհակասող հայտարարություններով ինչքան է ձգելու իր իշխանությունը եւ մինչեւ ուր է գլորելու անդնդի, որ եզրին է գլորելու ընդհանուր Հայաստանի Հանրապետությունը, բոլորիս մոտ հարց է առաջանում, եւ ես ավելի քան համոզված եմ, որ 20 մայիսի 26-ի հանրահավաքի ժամանակ կհնչեն այն ճանապարհային քարտեզը, որը կա ունեն երևի շարժման առաջնորդները, եւ դրանից հետո հասարակության շատ ավելի լայն շրջանակներում հասկանալի կդառնա, որ Նիկոլ Փաշինյանի հերացումը դա պատերազմ չէ, այլ ընդհակառակը, դա հենց այն խաղաղությունն է, որի մասին երազել է հայ ազգը։ Դուք ինչպես եք տեսնում արցախցիների վերադարձն Արցախ այն պայմաններում, երբ որ ռուս խաղապահներն են նույնիսկ դուրս եկել? Նախ պետք է սկսել բանակցությունները, եւ բանակցությունների ընթացքում պետք է անպայման Արցախը ներգրավված լինի, եւ այդ բանակցությունների ընթացքում հարցերը քննարկվել։ Այսօր ցանկությունները մենք պետք է կարողանանք իրականությունից տարբերենք, եւ իրականը այն է, որ բանակցությունների սեղանի շուրջ քննարկվի, եւ սկսած Արցախի Հանրապետության անկախության ճանաչումից վերջացած որոշակի այլ կարգավիճակով պետք է սեղանի շուրջ քննարկվել, եւ այո, մեր համար, մեզ համար, մասնավորապես մեր քաղաքական ուժի համար անընդունելի է Ադրբեջանի ղեկավարության տակ վերադառնալ Արցախ։ Շնորհակալ եմ։